կերամա մարացի ընկերության նորաբաց խանութսրա։ Ավելի քան 2000 քառակուսի մետր ընդարձակ տարածք հանգիստ և ճիշտ ընտրություն կատարելու համար։ Ութամյա աշխատանքային փորձ ձեր հարմարավետությունն ապահովելու համար։ Նոր, ավելի ընդարձակ, կերամա մարացի ամենամեծ խանութսրահը Դավիթ Անհախտի 6-ասեյում։ Բաց թող։ Ինչ եք անում։ Ինչ էիր ուզում անել։ Հա՞։ Խելքդ լրիվ ես գցել։ Բասա տղամարդու պահված կա։ Ինչ ես ասում։ Ես ընդամենը բարձրությունից էի նայում։ Այ թե դուք ստեղ ոնց հայտնվեցիք, այդ չգիտեմ։ Թող ասեցի։ Հանգիստ Տիգրան, հանգիստ։ Մտածում էիք ուզում էիք ինքնասպանություն գործեի, հա՞։ Սակո։ Մեքենայի մեջ սպասի։ Իսկ ինչ է իրան։ Իմ արած մեղքերը առանց էտել մեծ են։ Ես նոր մեծ մեղք գործելու նպատակ էլ չունեմ։ Ուզում ես համոզել, որ բարձրությամբ էիր հմայվում։ Ինչի ես զարմանում։ Երկու տարիա տեսածս բարձրությունը ընդամենը անկողնուցս է եղել։ Ինձ տենց վաղ կոտ ես հիշում։ Դու հիմա քեզ լենց ես պահում, որ իմ դասիրակած, իմ հիշած Տիգրանը երբեք նման բան չէր անի։ Հա, քո դաստիարակած Տիգրանից ոչ մի բան չի մնացել։ Ու անիմաստ է այն Տիգրանին մանգալը։ Նստի մեքենան։ Ինչի համար։ Տուն են գնում։ Ո՞ւմ տուն։ Մեր, քո։ Ես երբեք իմ տեղում չեմ եղել։ Ու հիմա էլ իմ տեղում չեմ։ Ես նոր պիտի գտնեմ իմ տեղը։ Տիգրան, արի անիմաստ տեղը իրավիճակը մի բարդացրու։ Հասկանում եմ, քեզ համար էլ է դժվար։ Դուք ոչ մի բան չեք հասկանում։ Ու նպատակ էլ չունեմ ձեզ ոչ մեկից ոչ մի բան բացատրելու։ Արի գլնի, դու ոչ մի բան մի ես։ Հետո զղջալու ես ասածների դեմ։ Ես մենակ մի բանի համար եմ զղջում, որ լույս աշխարհ եմ եկել։ Հանգիստ թողեք ինձ, ինչքան պիտի ասեմ։ Ես քո տղեն չեմ ու այդ է իրականությունը։
Առաջվանը երբեք էլ չի լինի։ Հեռու։ Ինչ անեմ, շախվեր ձեմ։ Թողգնա։ Թողգնա տեսնենք ուրա գնա։ Ժամանակ։ Ժամանակա պետք։ Սակոյին ասեմ, որ… Հա։ Պալես համարյա բան չկերար։ Մարյամ, քեզ բժիշկը անձամբ ասեց չէ, որ դու պիտի լավ սնվես։ Մարյամ ջան, կուզես նորից տակացնեմ բերեմ։ Մարյամ… Ինչի իմ հարցին չպատասխանեցիր։ Ինչ հարց։ Քանի տարի է Տիգրանը նստելուս հետ։ Քանի տարի եմ Տիգրանին տվել սպանության համար։ Ծմա։ Չէ, Մարեմ։ Ստա չի ասել։ Մարեմ ջան… Չեմ ուզում իմանալ։ Էլ ոչինչ չեմ ուզում իմանալ։ Էլ ոչինչ մի ասեք։ Ինչքան որ գիտեմ, Հերիկա։ Լավ, վերջ, հագեցինք ես թեման։ Հերիկա, ոչ կյանքի զամար։ Էլ չենք խոսում ես թեմայից, վերջ։ Տեղը բերեմ։
Չէ, Տիգինե, այստան էսպես չի լինի։ Մարամը պիտի Տիգրանի մասին ամեն ինչ իմանա։ Նազիկ ջան, չլսեցիր բժիշկն ինչ ասեց։ Ոչ մի ստրես, ոչ մի լարվածություն, առաջի շաբաթը պիտի շատ ուրախ լինենք։ Չէ, հիմա պահը չի։ Կասենք, բայց ոչ հիմա, տեսնենք ինչ է լինում։ Իսկ եթե Տիգրանը պատահաբար Մարամին հանդիպի։ Իսկ եթե Տիգրանը գա ու Մարամին տեսնի, ոնց հասկացամ, որքան էլ զարմանալի է, միակ մարդը, ում Տիգրանը ընդունում է որպես հարազատ, այդ Մարիամն է։ Հակառակ դեպքում Ալեքսին այդքան հաճախ չէր ուղարկի հոգեբուժարան։ Այդ անամոթի անունը մի դուր։ Թող էս քանի օր անցնի, բժիշկն ասեց, այս առաջի շաբաթը պիտի շատ ուրախ լինենք, շրջապատի փոփոխությունն էլ է Մարիամի համար ստրես։ Հետո մի քիչ կկարգավորվի, նոր ամեն ինչ կասեն։ Իսկ Տիգրանը, Սեթը ասում է, որ պատկերացում անգամ չունի, թե Տիգրանը ուր գնաց։ Բայց ասեց, որ անպայման կգտնի Տիգրանը։ Էլ ինչ գտնի, Տիգրանին մենք վաղուց ենք կորցրել։ Նազիկ ջան, Իզայենք երբ են գալու։ Դեռ չգիտեմ, խեղճի զան փախել է, վախենում է, որ նշանը երեխուն ձեռքից խլի։ Նշանի խլելով ոչի, հետո երեխան իր է, որ խլեն։ Նշան ամբողջ կյանքը բոլորից խլել է, բոլորից գողացել է։ Ու այդքանից հետո էլի չի հանգստացել, հիմա էլ Ազատի տղայի ու Տիգրանի համար է պայքարում։ Նշանը ամեն ինչի ընդունական ու ամեն ինչ կանի, որ հանկարծ Մարիամի, Սեթի ու Տիգրանի հարաբերությունները չկարգավորվեն։ Նազիկ ջան, առանց նշանի ինչ-որ բան անելու էլ ամեն ինչ շատ վատ է։ Չտեսար Մարիամը իրեն ոնց պահեց, երբ լսեց Տիգրանի անունը։ Իսկ ընդհանրապես Տիգրանը երեխա չի։ Եթե ինքը չցանկանա, նշանը ոչ մի բան էլ չի կարողանա անել։ Նկատել ա, որ Սակոն հետևից գնում է։ Որ ա գնում։ Երևի ինքն էլ չգիտի, մոլորված գնում է։ Դիմացին էլ գիշեր ա։ Լավ, հետևեք տեսեք ուր ա գնում, ինձ զանգեք։ Չի ուզում տուն գա, ուրիշ տեղ կտանենք, դուրսը չի մնա։ Լավ։ Պապ, ես մենակ ես։ Նշան, ես Տիգրանը չի եկել, հա։ Պապ, ինչի ես կանշած։ Հաբա Տիգրան նուրա։ Մարա խուղա, չես տենում, որ Տիգրան չկա։ Երևի չի ուզեցել գա պրոստը մեր աղբերստը։ Նշան, գորի ենթադրությունները ճիշտ են, հա։ Ես չգիտեմ գորն ինչա ենթադրում, բայց Տիգրանը մի օր գալու է, ու այն պարզ պատճառով, որ ոնց որ ես տունը ձերն ա, նենց էլ Տիգրանինն ա։ Պաստորեն մի օր, հա։ Պապ, Տիգրանը չի ուզացել գա այստեղ։ Պարզ չի։ Հա, իհարկե, ամեն ինչ շատ պարզ ա։ Չեմ ուզում ոչինչ լսել։ Տիգրանի համար դժվար ժամանակներ են։ Հա, այսօր ինքը չկարողացավ տուն գալ, ու դա բնական է, բայց շատ շուտով ամեն ինչ տեղը կընկնի, ու եթե պետք լինի, դուք էլ կգնաք կխոսեք Տիգրանի հետ, դա նրան շատ ա պետք, բայց ոչ հիմա, երբ պահագա ես կասեմ։ Նշան, մեկնաբանություններ չեմ ուզում լսել, հոգնած եմ, ուզում եմ մի բան հասկանաք,
Այսօրվա Տիգրանի չգալը ոչ մի բան չի փոխում։ Ինչ աբսուրդ է։ Ուրեմն ես պիտի խնդրեմ իմ տղային սպանողին, որ գա, վերցնի այն ինչ պատկանելը իմ հարազատ որդուն, հա՞։ Մի մտածի, մամ ջան։ Այսօրվա դրա չգալը արդեն մեծ բան է։ Մենք որ ուզենանք կարանք մի հատ ելք գտնենք, ուղղակի մտածել է պետք, որ ամեն ինչ ճիշտ լինի։ Հանգիստ, ախտերս։ Ինչ ես փոչիցս կպել արա։ Ես իմ գործն եմ անում։ Դուստե բալանները։ Սպասի, ախորպես նես բան մի արա, որ պապատից գործից հանի, ես գործին շատ ա պետք։ Ուրեմն զանգում ես հորս, ասում ես, որ հետքս կորցրել ես։ Լավ, բայց ուր ես գնում։ Ոտկով քանի ժամ պետք քայլես, որ տեղ հասնես։ Արի ես քեզ կտանեմ, քո ուզած տեղը քիչեցնեմ, հետո կմտածենք, թե ինչ ենք անում։ Իրոք ես աշխատանք ինչ շատ ա պետք, պապայիդ լավ ես ճանաչում, գիտես ինչքան հեշտ ա իր մոտ աշխատանք կորցնելը։ Միստի ավտոն։ Ազատի նկարները չեք վերել։ Չէ, Մարիամ, դեռ բոլոր իրերը չենք վերել։ Աստղիկ, Ազատի նկարները իր չեն, ու հենց առաջինը դա պիտի բերեիք։ Որտեղ ասե, թե կանչեք, ասեք թող գա։ Աստղիկ, համում, իմա ասեմ գա։ Ես Իզայի հետ կխոսեմ, քեզ կզանգեմ։ Սեթ, Մարիամը Ազատին նկարներն ա փնտրում։ Բայց պետքա, որ հիմա տեսնի։ Դե արդեն համոզել չի լինի։ Ոնց։ Մարիամ։ Սեթ։ Սեթ ջան, ուր են Ազատի նկարները։ Մենակ չասեք, որ չեք բերել։ Մարիամ ջան, ես չգիտեմ։ Ամեն ինչ որ բերել ենք, ինչ-որ բաներ մնացել ա դեռ տանը, Վիկային պիտի հարցնենք։ Վիկան Կիմի հետ գնաց, ոնց որ մի քանի բան կար գնելու։ Դե ուրեմն զանգեք, հարցրեք Աստղիկ։ Չէ, լավ, մի զանգեք, ես ինքս կգնամ մեր հին տուն ու նկարներ։ Չէ, չէ, բալես։ Սպասի, Մարիամ, ես հիմա կզանգեմ Վիկային, եթե Վիկան բերած չլինի, ես ինքս կգնամ, կբերեմ։ Ինչի եք ինձ խաբում, Սեթ։ Ինչն եմ խաբում։ Դուք չեք ուզում, որ ես գնամ մեր հին տուն։ Չեք ուզում, որ Ազատի նկարները տեսնեմ։ Վախենում եք, որ եթե տեսնեմ, անցյալի հիշողությունները նորից ինձ հարված կհասցնեն։ Չէ, չէ, բալես, ուղղակի։ Մամ ջան, այդ հիշողությունները ինչքան էլ որ ծանր են, ես չեմ ուզում դրանցից ազատվել։ Դրանք ինձ համար շատ կարևոր են, Սեթ։ Ես չեմ ուզում մոռանալ։ Ես ուզում եմ տեսնել տղայիս նկարները, Սեթ։ Ազատիս փոքր ժամանակվա նկարները, հասուն տարիքի։ Մարիամ, հիշում ես, որ ես քեզ ասում էի, որ Ազատի տղան շատ նման է Ազատին։ Հա, հիշում եմ, Նազիկ, ու դուք այդպես էլ երեխային չբերեցիք ինձ մոտ։ Իզան հիմա Հայաստանում չի, հավանաբար շուտով կվերադառնա Հայաստան, բայց ինձ մոտ Իզայի տղայի նկարը կա դրամապանակիս մեջ։ Հիմա քեզ մոտ ա, Նազիկ։ Հա, պայուսակիս մեջ։ Խնդրում եմ, ցույց տուր, Նազիկ, ուզում եմ տեսնել իսկապես այդքան նմանը։ Արի գնանք, ցույց տուր։ Այո։
Սետ, Սետ ավել ոչինչ չեն կարող անել։ Տիկին Հայաստան, վախերում եմ սխալ թույլ կտանք։ Մարեմին հիմա այս ապրումները հեչ պետք չեն։ Մարեմին հանգիստ է պետք։ Մտածում ես, որ բնակարան փոխելով կամ ազատի նկարները պահելով մենք կարող ենք Մարիամին հանգիստ ապահովել։ Չէ, այդ անհանգստությունը ինչպես մեր, այնպես էլ Մարիամի հոգում է ու կլինի մինչև կյանքի վերջ։ Տեսնեմ։ Նմանա չէ։ Աստված իմ, ինչ նմանա։ Ոնց որ ազատս լինի։ Սետ, նա ինչ նմանա։ Նա ինչ նմանա ազատին։ Շատ նմանա։ Երբ են գալու Երևան, Նազիկ։ Ես ուզում եմ տեսնել փոքր ազատիս։ Ուզում եմ գրկել Սետ։ Ինձ եմ ուզում համբուրել գրկել։ Դեռ չգիտեմ, բայց երևի շատ չեն մնա։ Սետ, ես ուզում եմ, որ փոքրիկը մեր կողքին մեծանա։ Իր տատիկի ու պապիկի կողքին։ Ես կխոսեմ Իզայի հետ։ Ազատս չկա, բայց մենք կանք։ Ես չեմ ուզում, որ փոքրիկը ջերմության պակաս ունենա։ Որ ջերմությունը նա մեզնից կստանա Սետ։ Ես նրան հեքիաթներ կպատմեմ, ոնց որ տղայիս էի պատմում։ Ազատը շատ էր սիրում հեքիաթներ։ Փոքրիկս, երբ են գալու, Նազիկ։ Դեռ չգիտեմ, հենց վերադառնան, ամիջապես էստեղ կգան, երեխային կբերեն ու դու կտեսնես։ Սետ, ես ուզում եմ, որ նա մեր կողքին մնա, մեզ մոտ։ Լավ, Մարիամ, ուղղակի թողելը գան, հետո կտեսնենք ինչ ենք անում։ Նազիկ ջան, խնդրում եմ, սա թողնես ինձ մոտ։ Իհարկե, Մարիամ ջան, թող քեզ մոտ մնա։ Այստեք այնի։ Չեմ ասում, գնա կամ մնա։ Գիտեմ մեկը քոնն ես անելու, որ աշխատանքը չկորցնես։ Բայց եթե դուրս գամ, քեզ տեղ տենամ, աշխատանքդ կորցնելով չես պրծնի։ Սերգո։ Գնացել է Վանի մոտ մարզասրահ։ Երեշի տղա Վանի մոտ։ Հա։ Եկա, բայց չգիտեի, որ ստեղ կլինես։ Երկար ժամանակ անցել։ Մտածեցի, կարող է մարզասրահը վաճառած կամ փակած լինես։ Հա։ Մեզ ընթացքում շատ բան ապահովել։ Բայց ոնց տեսնում ես, կոնկրետ մարզասրահը իր առաջվա տեղում։
Ինձ այսօր բաց են թողել։ Գիտեմ։ Ու նաև պետք է իմանաս, թե ոնց է ամեն ինչ իրականում եղել։ Չես իմանում եկել։ Եկել եմ, որովհետև մտածել եմ, ու այն մարդն ես ու մոտ կարանգա։ Բայց որ իմանայի սենց ես ընդունելու, հաստատ չէի։ Իսկ ոնց էիր ուզում որ ընդունել։ Փուչիկներով, հա, սայլուտներով, հա։ Ինչ է ասածդ նշանակում։ Ուզում ես ասես, որ ես հատուկ եմ արել այդ ամեն ինչը։ Չէ, անիմաստը։ Ազատը չկա։ Ու անկախ պատճառից ես էլ քեզ չեմ կարող առաջվա պես մոտ եւ հարազատ մարդը։ Չեմ կարող ուրախանալ քո բանտից ազատվելու համար։ Իմ ընկերոջ մահը իմ համար մեծ հարված էր։ Երանի ազատին։ Որ կողքը այսքան նվիրված մարդ ա ունեցել։ Որ չի անցել այն ամեն ինչի միջով, ինչով ես եմ անցել։ Որ չի զգացել այն, ինչ ես եմ զգում։ Հա, դու ճիշտ ես։ Ազատին ես եմ սպանել, այս ձեռներով։ Ուղղակի չգիտեմ ինչի մտածել եմ։ Մտածել եմ, որ դու իմ ընկերն ես եղել։ Մոռացի, հաշվի չես տեսել ինձ։ Ու հաշվի, որ չեմ էլ եկել ստեղ։ Ինչքան հիշում եմ, մարզասրահը հետևի կողմից էր մուտք ունի։ Հա, ունի։ Կարամ այդ մուտքով գնամ։ Հա։ Ինչքան հիշում եմ, այն կողմում էր։ Հա։ Սպասի։ Որքանով ես եմ դեղել։ Թե նշանը, թե ձեցեթը, քո կողտնը։ Ու հենց իրանք էլ ամեն ինչ արել եմ, որ դու դուրս գաս մատից։ Ուզում ես իմանաս ինչի համար էի ստեղ եկել։ Ինչեր քեզանից պետք։ Հա։ Հիմա էլ արդեն ոչ մի բան պետք չի։ Սպասի։ Լավություն արա, որ հետևից ես գան, հետև իմ ուտքի տեղը ցույց չտաս։ Հելը որ դուրս չի եկել։ Գնա հետևից։ Մտնեմ ներս։ Հա, արագացրու։ Տիգրանը որտեղ է, Տիգրանը։ Չգիտեմ, Սեթ ջան։ Չգիտեմ, մտածեցի այդ պահին, որ երեխայի նկարները տեսնի, դրական լիցքեր կառաջացնի։ Ինչ իմանայի, որ վիճակը էլ ավելի կբարդացնեմ դրանով։ Չէ, Նազիկ ջան, դու մեղավոր չես։ Իզուր քեզ մի մեղադրի։ Եթե կարաս շուտ պարզի, թե Իզան երբ են գալու։ Լավ։ Հիմա նշանը ինչ ուզում է Իզան ու երեխան մնան իր տանը, հա։ Հա։ Նշանը ուզում է, որ երեխան իր տանը լինի։ Մենակ թե սամենը չընկնի Մարեմի ականջը։ Ես չգիտեմ ինչ կլինի արդեն։
Ես ես ամենից լավ հոտ չեմ առնում, Սետ, Տիգրանը, Ազատի տղան, ես հարցերը ո՞նց է կարգավորվելու։ Դե որ իմանայի արդեն կարգավորած կլինա էլի։ Վերջը չի մացակ Տիգրանը, որ գնաց։ Չէ, այն էլ ընդեղ մոլորված ման գալիս, ես էլ չգիտեմ ինչ անեմ արդեն, մնամ Մարիամի կողքը, թե Տիգրանին խնդրեմ, չգիտեմ, խոսքով արդեն։ Դու մի քիչ նյարդերը թխնայիս, էդ էսպես չի լինի։ Լավ, գնամ տեսնեմ ոնց է Մարիամը։ Սետն էլ է շատ մեղքս գալիս։ Չեմ հասկանում, թե Տիգրանն ինչ է իրեն նման կերպահում։ Այսքանից հետո Սետը իր մեջ ուշ գտավ ներեց։ Հիմա մի բան էլ ինքն է վիրավորված ձևանում։ Չեմ կարծում, որ խնդիրը դրա մեջ։ Ինձ թվում է Տիգրանը ինքը իրեն չի կարողանում ներել։ Մեղքս գալիս է Տիգրանը, ինքն էլ ա մեղք։ Ու հիմա մտածում եմ, հանկարծ այս պահին է երեխեն պահի ազդեցության տակ մի հիմար քայլ չանի։ Այդպիսի բան մի ասա Նազիկ, առանց է ներ շատ ցավ տեսանք։ Եթե ես Տիգրանի տեղը իմանայի, կգնայի հետը կխոսեի։ Այս մղձավանջը մի օր պիտի ավարտվի, թե չէ։ Ալո։ Շաբեր ջան, Սակոն մտել ա ներս։ Տեսելա, որ Տիգրանը մարզասրահում Վանի հետ չի։ Ասում եք ներս ա մտել։ Հա, բայց հետևի մուտքով դուրս ա եկել։ Հա, արնակ, եսօր էստեղ ենք մնալու։ Չէ, դու մի արի։ Դե որովհետև պետք չի։ Դե արդեն պատճառն ասել եմ։ Լավ, ես քեզ կզանգեմ։ Լավ։ Մամ, փաուցիր էստեղ։ Չէ, բայց հասցրեցի կռահել, որ վիճում էիք արնակի հետ։ Չէ, մամ, չենք վիճում։ Ուղղակի վիրավորվել էր, որ չեմ թողնում գա այստեղ։ Բնական է։ Չէ, մամ, ոնց թողեմ գա այստեղ։ Մարիամ ինչ ենք ասել, որ Արնակի հետ եմ նշանվել։ Համել Մարիամ այն վիճակում չի, որ ինչ-որ բան ասենք։ Բայց Արնակին էլ մեղադրելու չէ։ Մամ, ես վաղ իր հետ կխոսեմ։ Ուզում ես ես խոսեմ։ Չէ, մամ, ես կխոսեմ, հետո կբացատրեմ իրավիճակը։ Արնակը կհասկանա, հասկացող տղա է։ Զարմանում եմ, որ ես խոսքերն եմ ասում, բայց դա այդպես է։ Ոչ ոք տեղեկություն չունի, ոչ Ալեքսից, ոչ էլ Տիգրանից։ Ոնց է լինի, այդ Տանասունը գիշեր է տուն կգնա։ Վերջ ուզում ես Ալեքսի տուն գնանք։ Բա ուրիշ որտեղ գտնեմ այդ Յազին։ Կարող է նշանն ա գտել, դրա համար էլ չկա։ Չի բացառվում հիմա, սենց կանենք, լավ, հիմա կգնանք ընդեղ, մի քիչ կսպասենք, եթե չերևաց կգնանք նշանի մոտ, մեկ այդ շակարին պիտի տենայի։ Հիմա ես ուզում գնանք։ Մարեմը պարկացան, գնամ տեսնեմ, եթե քնածա դուրս կանք։ Լավ։ Հասցրեց իրեն կամ բուտղայի տեսնել։ Ես կեզ զրկեցի ամեն ինչից։ Պետք չի լավացնեմ, հա՞։ Չէ, չեմ ուզում, մամ։ Աղցան։ Կամ կեր արդեն կշտուցը, ես էլ քո խատր եմ։ Լավ։ Մամ, քո նմանը չկա աշխարհում։ Հիշում ես փոքր ժամանակ միշտ հարցնում էին ձեզ, շատ սիրում, թե Վիկային։ Դու միշտ պատասխանում էիր, բայց երեխեք ջան, ես ձեզ երկուսն էլ հավասար եմ սիրում։ Այդ տենց էիր ասում, որ Վիկան չնեղանար, հա՞։
Չէ, Ազատ ջան, երկուսդ էլ իմ երեխեքն եք, ոնց կարող եմ մեկի չա ցիրել, մյուսի քիչ։ Բայց ես քեզ ավելի նման եմ, քան Վիկան։ Վիկան ավելի շատ պապային ընդ։ Մամ, իզայն հիշում ես, որ եկել էր մեր տուն։ Հա, ոնց չեմ հիշում, բանից ընդինել կարճա։ Հա, այդ աղջիկը։ Ու այդ աղջիկը իմացել է փոքր ժամանակ, 5-6 տարեկանում, որ իր առազը ծնողները չեն, որ ինքը վերցնովի երեխա է։ Ու այդ փաստը իրան հանգիստ տալ, ինքը իրան դժբախտ է անում։ Կարո զարմանաս, բայց ես վերջերս անընդհատ մտածում եմ, այ օրինակ եթե ես իմանայի, որ ես որթեգրված երեխա եմ, ի՞նչ կլիներ։ Ազատ, ինչ ես նման բաների մասին մտածում։ Դե երևի որ ընկերներս շատ են, ովքեր ճանաչում են իսկական ցնողներ, որթեգրված են։ Այ օրինակ Վանը։ Բայց միշտ մտածել եմ, ինչ ազգում, ոնց է կարողանում այդ մտքով ապրել։ Եթե ես իրանց տեղը լինեի, ինչ կզգայի, ինչ կմտածեի։ Ու ինչ ես մտածում, Ազատ, ինչ կզգայիր։ Թե Վանը, թե մյուս ընկերներս բոլորն էլ ուժեղ մարդիկ են, ովքեր գիտեն, որ որթեգրված են։ Ես այն մտքից, որ մտածում եմ մի պահ ինձ դնեմ իրանց տեղը, խելագարվում եմ։ Չգիտեմ, ահավոր բան է։ Ինչքան էլ ծնողները լավ լինեն, եթե իմանաս, որ վերցրած երեխա ես, մեկը քեզ օտար է զգալու։ Ես կգերադասեի, ավելի լավ ծնված չլինեի։ Գնացա, գնացինք։ Մարիամը շատ-շատ է տարապել ձեր գործը ցանցանքի համար։ Տեր Աստված, մեղքը չափից ավելի մեծ է, այնքան մեծ, որ իրավունք չունեմ անգամ քեզնից ներում խտրելու։ Օգնիր ինձ, Տեր, ես չգիտեմ հիմա ոնց ապրեմ։ Բայց ես հիմա չգիտեմ Մարիամի հետ ինչ կկատարվի, եթե քեզ տեսնի, նրա առողջությունը հիմա մազից է կախված։ Ah!
Տեր Աստված, ուշ տուր ինձ մեղքերս քաղելու համար։ Ուշ տուր մորս իմ իսկ պատճառած ցավը մեղմացնելու համար։ Տղան չէր ուզի, որ դու այս վիճակում լինեիր։ Վերկաց։ Շան կարող ես ցավի հետ ապրել։ Վերկաց, Մարիամ, վերկաց, Շան կարող ես ցավի հետ ապրել, ասա։